Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, թեմայի հետ կապված չեմ խոսելու, նախագծի հետ կապված ինչ կար զեկուցվեց, ըստ էության քննարկվել է հանձնաժողովում։ Ուզում եմ այսօրվա հնչած այս տարաբնույթ բաներին անդրադառնալ։ Ես շատ հույսով եմ, որ մենք առաջիկայում կունենանք այնպիսի իշխանություն, որ առողջ հասարակություն կձևավորի և մանկական տրավմաները չեն անդրադառնա անձի ինքնորոշման վրա և հետագայում այդ ամեն ինչը ազգի վրա չի անդրադառնա խորհրդարանում։ Ես շատ ցավում եմ նման որակի քննարկումներ, անձնավորված ինչ-որ բաներ լսելուն, իհարկե չեմ էլ ուզում քննարկեմ որևէ մեկին, այն կնոջ անունը չեմ էլ հիշում, ոչ էլ ազգանունը, իսկապես ուզում եմ, որ ինքը երջանիկ լինի և իրեն նման բաներ թույլ չտա, կնոջը հարիշ չէ նման բան անելը։ Ինչ վերաբերում է իմ ազգանվան հետ կապված, որ այդքան տվայտվում եք քանի օր է, ես ձեզ մի քիչ գիտելիք եմ մաղթում, կարդացեք Ստամբուլ բառը, որտեղից է գալիս, Ստամբուլը ինչ է, որքանով ունի Թուրքիայի հետ ընդհանրապես կապ, թե չունի։ Ես ցավում եմ, որ այսքան տգիտություն կա և խորհրդարանում հավաքված են այնպիսի մարդիկ, որ դեռ հերիք չի, գործընկերը սխալ բան է անում, մի հատ էլ ծափահարում եք։ Ես պարզապես ամաչում եմ, որ իմ հայրենիքում գոյություն ունի նման խորհրդարան։ Մեկ, երկրորդ հերթին, պարոն Թունյան, չի կարելի պարզապես անցնել բոլոր սահմանները։ Իմ ամբողջ գործունեության ընթացքում երևի ես մեկ անգամ եմ բացակայել հանձնաժողովի նիստերից, ու կարծում հիշողության շատ լուրջ խնդիր ունեք, բոլոր հանձնաժողովի նիստերին ես ներկա եմ եղել, բոլոր քննարկումներին ներկա եմ եղել, այդ թվում այս նախագծի աշխատանքային քննարկումներին ներկա եմ եղել, և իմ հարցերի պատասխանը ընդհանրապես չեմ ստացել։ Շնորհակալություն։